Հայաստանի անշարժ գույքի շուկան վերջին տարիներին զարգանում է ոչ միայն ծավալներով, այլև որակական նոր չափանիշներով։ Դրանցից ամենակարևորներից մեկը տարաժամկետ վճարումների ապահովագրական երաշխիքի ներդրումն է, որը մեր երկրում այսօր արդեն ներկայացված է միջազգային մակարդակով։ Այն, ինչ տարիներ շարունակ կիրառվել է արտասահմանում, հիմա ամբողջությամբ հասանելի է Հայաստանում։ Երկու օր առաջ Երևանում ազդարարվել է անշարժ գույքի շուկայում աննախադեպ համագործակցության մեկնարկ։ Art Company կառուցապատող ընկերությունը, Argo Realty անշարժ գույքի գործակալությունը և FS ապահովագրական ընկերությունը ստորագրել են եռակողմ համագործակցության հուշագիր, որով առաջատար մեխանիզմների ներմուծման միջոցով պատմական նոր փուլ է բացվել ոլորտի զարգացման համար։ Հուշագրի միջոցով հայտարարվեց գնորդների վճարումների ապահովագրություն միջազգային երաշխիքով ծրագրի գործարկման մասին։ Սա նորարար ֆինանսական գործիք է, որն առաջին անգամ 100%-ով երաշխավորում է գնորդի կողմից կատարված տարաժամկետ վճարումների վերադարձը այն դեպքում, եթե կառուցապատողը չի կատարում պայմանագրային պարտավորությունները։ Ծրագիրն արդեն գործարկված է Գյուրջյան Կասկադ և Virtus Prime Residence քաղաքաշինական նախագծերում։ Resolution Insurance Brokers-ի համահիմնադիր Ջոնաթան Սթարքը պատմում է, որ մեխանիզմը պահանջում է տարիների փորձ ու վստահություն։ The reinsurance for bonds. Պետք է կարողանաս վստահություն ստեղծել ոլորտի մասնագետների հետ, և մենք վերջապես հասել ենք դրան։ Մենք այս գործը սկսել էինք 5 տարի առաջ և արդեն ունենք մի շարք պայմանագրեր։ What you have to do is to develop trust. Ապահովագրական միջազգային այս գործիքը վերաապահովագրում է Լոնդոնում ոլորտում մասնագիտացված գործընկերների միջոցով։ Այստեղ հայկական շուկան ստանում է նոր վստահելիություն, ինչը կարևոր է հատկապես օտարերկրյա ներդրողների համար։ Ստարկն ամբողջությամբ եղել է կառուցապատման հայկական շուկայի զարգացման ականատեսը։ Նա Հայաստանում ապրում է արդեն 28 տարի։ Well, I would say that it's improved enormously. I've been here 28 years. Հիշում եմ, 1998-ին վարձով տուն էի վերցրել, որտեղ լոգարանում ջրի բաք էր դրված։ Իսկ այսօր մենք տեսնում ենք շինարարության ահռելի ծավալներ։ Վերջին տարիներին Նորքի բլուրները պարզապես վերափոխվել է, դառնալով իրական շքեղության գոտի։ Այսօր անշարժ գույքի արժեքի փուլային վճարումների ապահովագրական երաշխիքը դառնում է վստահություն ստեղծող կարևոր գործիք և կառուցապատողների, և գնորդների համար։ The developer gains because they can say to Կառուցապատողը շահում է, որովհետև իր արտադրանքը դառնում է ավելի վստահելի։ Գնորդը շահում է, որովհետև գիտի, եթե ինչ-որ բան պատահի կառուցապատողի հետ, իր գումարը երաշխավորված է։ Իսկ պետությունը շահում է, քանի որ շուկան անցնում է ավելի բարձր միջազգային չափորոշիչների։ Ինչպես կողմնորոշվել, թե որ կառուցապատողից բնակարան գնել առանց ռիսկերի։ Ջոնաթան Ստարկը ուղիղ խորհուրդ ունի բոլոր գնորդներին։ Well, I think that's very simple. Make sure that your developer Շատ պարզ է։ Համոզվեք, որ ձեր կառուցապատողը առաջարկում է ապահովագրական երաշխիք։ Դուք վճարում եք նախնական ավանդը և այդ երաշխիքն աշխատում է ամբողջ կառուցման ընթացքում, որքան էլ այն տևի։ You go forward for 36 months or however long it takes for the development. Միջազգային չափանիշներով պաշտպանություն, վստահելի ներդրում և գերազանցող շուկա։ Սա նոր էջ է Հայաստանի անշարժ գույքի զարգացման մեջ։